Բարև ձեզ, Factor TV-ի հարցազրույցը հայ-թուրքական հարաբերությունների կարգավորման գործընթացն է։ Զրուցելու ենք ֆրանսահայ քաղաքագետ Գայթ Մինասյանի հետ։ Բարև ձեզ, պարոն Մինասյան, շնորհակալություն հարցազրույցի հրավերն ընդունելու համար։ Բարև ձեզ և շնորհակալություն ձեր հրավերի համար։ Պարոն Մինասյան, Թուրքիայի նախագահական նստավայրում տեղի ունեցել ազգային անվտանգության խորհրդի նիստ, որը գլխավորել է Ռեջեփ Թայյիփ Էրդողանը, նախագահ, տարածված հայտարարության համաձայն քննարկվել է նաև հարավային Կովկասում խաղաղության և կայունության ուղղված քայլերը, որոնք պետք է առաջնորդեն Հայաստանը և Թուրքիան։ Ձեր կարծիքով ինչու Թուրքիայի քաղաքականությունը փոխվեց հարավային Կովկասի վերաբերյալ պատերազմից հետո, արդյոք Թուրքիան փոխվել է։ Չէ, մանավանդ Էրդողանը չի փոխվում, բայց պայմանները փոխված են, ինչպես ասենք, կոնտեքստը փոխված է, քանի որ Ադրբեջանը ուրեմն ախտեց պատերազմը մարդական կետի վրա, ուրեմն Թուրքիային համար, քանի որ այդ վիճակը փոխված է, ուրեմն հարկեր չի գա Թուրքիային համար, որ նորմալիզացնի իր հարաբերությունը Հայաստանի Հանրապետության հետ։ Ուրեմն սա է կոնտեքստը, քանի որ Թուրքիան գիտի, որ որքան որ սամանը պագ է և կամ պագ մնաց մոտավորապես 30 տարի վեր Հայաստանի հետ, այնքան հայկական շահերը, ինչպես ասեմ, ավելի կարևորություն ունեցավ և ստացավ միջազգային համայնքեն, ոչ միայն իբրև բիդություն, բայց ուղղակի իբրև տադ, այսինքն իբրև շահ, այսինքն ցեղասպանության մասին, մշակույթի մասին և այլն։ Այսինքն կարող ենք ասել, որ երկու երկրների հարաբերության կարգավորման 4-րդ փուլը կարող է հաջողվել, ստեղծված պայմանները ապահովում են այդ հաջողությունը։ Եկ հայ-թուրքական հարաբերությունների մասին վերջնականապես խոսքեր ունենալ անիմաստ է, վտանգավոր է և անհետություն, այսինքն բարապաներն են, այսինքն չեն գիտեր երբ պիտի սկսի և մանավանդ չեն գիտեր երբ պիտի վերջանա և գլխավորաբար ինչպես պիտի վերջանա։ Պատմության մեջ շատ առիթներ ունեցանք այդ փող հարաբերությունների մասին պրոցեսներ սկսել և անվարդ մնաց, այսինքն չփակել այդ պրոցեսը և տեսանք երբեմն արդյունքները, հետևանքները, մինչև այդ ցեղասպանության իրականությունը։ Ուրեմն ես չեմ ուզեր ասել, թե այդ նոր փուլին Հայաստանը և Թուրքիան պիտի աջողին նորմալիզացնել իրենց հարաբերությունները, որովհետև կարևոր է դարբերություն դնել նորմալիզացիա և հաշտեցումի միջև։ Շատեր գսեն, թե դարբերություն չի գա, ճիշտ ագարակը և օրինակներ դամցիզի, որ ցույց տամ, թե ինչ ուզեմ ասել, ինչ ասել է հաշտեցումը և ինչ ասել է նորմալիզացումը։ Նորմալիզացումը նշանակում է բիդության միջև, բիդությունների միջև նորմալ հարաբերություններ ունենալ։ Եվ անակիտական։ Այո, և ադիկա գբատքանի պետական մագարտակի, բայց հաշտեցումը ավելի երկար ժամանակի վրա պետք է լուծի հետ բարձր, և ադիկա կլուծվի միայն ժողովուրդների մագարտակի, այսինքն հասարակությունների մագարտակի, և ինչ որ կվերապերի հայկ թուրքական հարցը, սա է, որ դարբերություն պետք է դնել։ Շատեր գսեն, չէ, դարբերություն չի գա, ադիկա սկացական մոտեցում է, ինչու, օրինակ դամցեզի, 3 օրինակ գա պատմության մեջ և այսօրվա ժամանակը շրջանի մեջ, որ հաշտեցումը չի գա, բայց նորմալիզացումը գա, առաջինը Թուրքիան և Հունաստան, նորմալիզացիան գա, այսինքն երկու պետությունները կճանշնան հիրարու, սամանները բացեն, արևդուր գնեն, Թուրքիան տեսպանադուն ունի ատենք, հույները տեսպանադուն ունին Անկարա, բայց հաշտեցում չի գա և գիտենք, որ չի գա։ Երկրորդ օրինակ, Պակիստանը և Ընկաստանը, սամանները բաց են, Պակիստան ունի տեսպանադուն Նյու Դելի և
Ընկաստան ունի տեսպանադուն Իսլամաբադ։ Եվ երրորդը Չինաստան եւ Ճապոն։ Հաշտիցում չի գա։ Եվ Ճապոն ունի տեսպանադուն Պեկին քաղաքում եւ Չինացիներ ունին տեսպանադուն Տոկիո մայրաքաղաքում։ Ուրեմն ինչու պետք է անպայման որ հայերը չունենան նորմալիզացիա Թուրքիայի հետ։ Ինչու, ասեք։ Մանավանդ որ մինչև որ հողային բան չունենանք, մենք պիտի դառնանք Ռուսաստանի մեջ, Ռուսաստանի ցերքի մեջ գործիք, հետո պիտի դառնանք Թուրքիային աչքին, իբրև թիրախ, եւ արևմուտքը, որ մենք կարևորություն ենք դալիս արևմուտքին, արևմուտքը մեզի անդարբեր բդինայի, եթե միայն ու միայն խոսինք հողային բանջի վրա։ Ուրեմն, երբ որ դու կդառնաս գործիք Ռուսաստանի ցերքի մեջ, թիրախ Թուրքիայի աչքին առջև, եւ անդարբեր object անդարբեր խաղացող արևմուտքին առջև, ի՞նչ կշայիս, ասեք ինձ, ի՞նչ կշայինք։ Այո, պարոն Մինասյան, բայց կա մտավախություն, որ Թուրքիան հիմա փափուկ ուժի, այսպես դիվանագիտությունն է վարում, փափուկ մեթոդով, այսպես խաղաղության մասին խոսելով, փորձելի արդեն բանակցային պրոցեսում հնարավորինս իր համար շահեկան դիրքեր գրավել եւ նաեւ իր ուզածին հասնել։ Իսկ Թուրքիայի ցանկությունները շատերին հայտնի են, այնպես չէ, որ Թուրքիան այս ամենի մեջ խաղաղության աղավնի կարող է լինել։ Ես չեմ ասում, թե խնդիր չկա, բայց իրականությունը պետք է տեսնել, ալգպավե, այսինքն հոտեն խոսիլ, հերուեն, այն ժողովուրդը, որ դեղուն վրա է, հայ ժողովուրդն է, Թուրքիայի ժողովուրդն է, եւ ավելի լավ է խաղաղություն ունենալ, քան թե ինչպես ասեմ, գասկաձելի բաներ, վտանգավոր խաղեր եւ այլն։ Գիտեն, ես Էրդողանեն օրինակ, Էրդողանեն ոչ մի բան չեմ սպասել։ Ճիշտ հագարակ, ես ավելի շեշտ կդնեմ հասարակության վրա, այսինքն հասարակությունների վրա, Թուրքիայի, Հայաստանի հասարակությունների վրա, բայց նայեցեք, 30 տարի վեր ինչ էինք մենք իբրև հայություն, թե Հայաստանի մեջ, թե Սփյուռքի մեջ, թեպի թուրքական հասարակություն։ Եթե գուզենք, որ Թուրքիան ճանաչի ցեղասպանությունը, պետք է դերեն սկսիլ աշխատելը, պետք է ուղղակի մտնել Թուրքիայի հասարակության իրականության մեջ։ Ես չեմ ասում, թե Թուրքիայի քաղաքականությունը գծարայի մեր շայրում, ճիշտ հագարակը, բայց ով որ երկիրն է, որ մեր շայրը գծարայի է, չկա։ Գիտեմ, որ Թուրքիային հետ պետք է զգուշ լինենք, ադորամար է, որ ես կարաչարգեմ, որ այդ մոդելը, որ սկսած է երկու պետությունների միջև, շատ հերու չեր տանք դեպի առաջ, եւ միայն ու միայն խոսինք հենց բահում, խոսինք միայն բանին նորմալիզացիայի մասին, հաշտեցումի մասին, ուրիշ հարց է, եւ ես ուրիշ առաջարկ կգտնեմ, որ անբավարար է խոսիր Թուրքիային հետ մեկ անձի դիմաց բանով, ֆորմատով, գարկա վիճակով։ Այդ վիճակը, ֆորմատը պետք է փոխվի, բադվիրագություն մեկ կողմ, թուրքական բադվիրագություն, եւ մյուս կողմ հայկական բադվիրագություն, եւ հայկական բադվիրագության մեջ պետք է անպայման ունենանք Սփյուռքի ներգործիչներ, ոչ անպայման 3+3+3 ներգործիչներ, այսինքն 3 եգերեցի, 3 ուսակցություններ եւ 3 կարևոր հասարակական հոսանքներ, այսինքն գազմագերբություններ, կարևոր գազմագերբություններ, բարի գործական, հոմը եւ նախկին համայնավարները։ Այդիկա չի պավեր, որովհետեւ այդ ֆորմատը 3-3-3 Սփյուռքի մեջ չի համապատասխանում իրականությանը։ Այդ ուսակցություններ, եգերեցիներ եւ ասենք գազմագերբությունները միան կներկայացնեն 5% Սփյուռքին, չի պավեր։ Ուրեմն Հայաստանի Հանրապետություն եւ Սփյուռքը, որ այս բառը չեմ կործանել շատ, Սփյուռքը, ավելի կխոսիմ soft power-ի մասին, այսինքն դեստեն, այո, այս փաբուկ ուժը, անգլերենով գսենք soft power, որովհետեւ Սփյուռքը միայն կնշանակի, նախ չեն գիտեն ինչ կնշանակի, դարբեր դեսակ Սփյուռք կա, շատեր գլսեմ Արամ Արաչինին գոմե կամ Արուցասյանին գոմե, որ գճանշնամ եւ գարքեմ իրենց, բայց գսխանին իրենց մոդելն վերջացած է, իրենց Սփյուռքի մոդելը վերջացած է, որ համապատասխանում իրականության հետ։ Գխոսին Պոլոնիայի մասին, ասելով թե հայերը ցուլված են Պոլոնիային, բայց ի՞նչ մասին գխոսին հայերը, որ կացին Պոլոնիա 14-րդ դարում, Երևանայից 14-րդ դարում իվեր հայություն գա եւ այլևս չի գա, կամ մի քիչ գա, բայց ինչու, որովհետեւ
Polo Leastani իշխանությունները շատ ասկայնամոլ էին եւ մինչեւ այսօր եւ այնադեն այդ ժամանակաշրջանին ոչ մի միջոցներ չկան, կոմունիկացիայի միջոցներ չկան, ոչ ինտերնետ կար, ոչ հեռախոս կար, ոչ ռադիոսիլ կար, ոչ երթալքալ կար, այսինքն անիմաստ է օրինակ առնել վերցնել Լեհաստանը իբրև հիմք ասելով թե հայերը ցուլված ճիշտագանակ, այսինքն ավելի այսօր ավելի հեշտ է երթալքալ Հայաստան, օրինակ առնեն, բարձ օրինակ առնեմ ցույց տալու համար թե իրենց մոդելը վերջացած է ժամանակին Ստալինի ժամանակը, այո, Հայաստանը փակ հանրապետություն էր, փակ միջավայր մներ, եւ սփյուռքի մեջ չէին գիտեր գազմագերբություններ, չէին գիտեր ոնց պետք է շարժիր գազմագերբվել, եւ այդ պատճառով ստեղծեցին այնպիսի մոդել, որ փակ էր, բաբանողական էր, կոլեկտիվ էր, եւ միայն ու միայն հայերու մասին կխոսեին, եւ դե ամեն հայաբաբանումի կաղապար կար, բայց գամաց-գամաց այդ հայաբաբանումի կաղապարը ոչռակորձություն դարձավ, կատաստրոֆ դարձավ, վտանգավոր։ Բայց պարոն Մինասյան, մեկ այլ ընդդիմախոսներ այս գործընթացի, մեկ այլ պատճառ եմ բերում, Հայաստանը պարտվեց պատերազմ, հիմա պարտվողական իրավիճակում եւ նստում է բանակցելու իրենից մի քանի անգամ ավելի ուժեղ պետության հետ և պարտված կարգավիճակում, արդյոք հեշտ կլինի Հայաստանին իր ցանկություններն առաջ տանել? Ընդդիմախոսների հիմնական այսպես փաստարկը սա է, որ հիմա չեն ցանկանում, որ այս գործընթացը սկսվի։ Դուք դրա վերաբերյալ ինչ կարծիք ունեք? Նախ բնական է, որովհետև ճիշտ է, մենք մեր ցիրկորոշումը այնքան զորավոր չէ, բայց երբ որ զորավոր է, ինչ ըրինք, ոչ մի բան, ամեն փորձի միշտ ընդդիմատիր ուժեր գային և չաճողեցանք։ Ուրը, ադիգա մեկ, երկրորդ, ես երկար ժամանակի շրջանի մասին կմտածեմ և գիտեմ, որ գուսամ, որ Էրդողանը վերջնականապես նախակապի չի դառնա Թուրքիան, և գիտեմ, որ քարդարի ընդրություններ կան, և ամեն ինչ երևի, որ եթե հինքը չխանգարի պրոցեսը, շատ հավանական է, որ չաճողի, բայց ադիգա մեկ գոմ տնենք և խոսինք միայն նորմալիզացիայի մասին, ադոր համար ես շեշ կտնեմ միայն ու միայն խոսիր նորմալիզացիայի մասին։ Բայց արդյոք այդ գործընթացում էլ Էրդողանը այս փուլում իր առաջարկները, իր պահանջները չի դնելու։ Այսպես առաջին հաղորդագրության մեջ բանակցությունների նշվեց, որ պայմանավորվել են այսուհետ բանակցությունները վարել առանց նախապայմանների, բայց դեռ դա հարց է, թե արդյոք Թուրքիան պատրաստ է։ Մենք տեսնում ենք, որ այնուամենայնիվ Թուրքիան շարունակում է իր բանակցային գործընթացը թափանցիկ պահել, օրինակ Ադրբեջանի հետ, ով երրորդ երկիր է, սակայն եղբայր է Թուրքիային, և որոշակի պահանջներ ունի Ադրբեջանը նաև Հայաստանի նկատմամբ, այսինքն Ադրբեջանի ներգրավումը և Ադրբեջանի ցանկություններն արդյոք չեն ներգրավի բանակցություններում և հերթական նախապայմանները չեն առաջանա։ Նախ ես գհերևի միջատարցությունները և չեմ մասնակցի, ես գտեսնեմ վտանգները անշուշտ, բայց ոչ այնքան, ինչպես որ շատեր կուզեն տեսնել եւ դարաձել այդ կաղապարները, այսինքն շատ մարդիկներ պետք ունին վախեցնել ժողովրդին, որպեսի այսօրվա իշխանություններին, որ ես չեմ պաշտպանում, բայց որպեսի այսօրվա իշխանությունները չաճողին իրենց, ինչպես են, ձրակիրին մեջ Թուրքիային հետ եւ այլն, բայց անգերձորեն շիդակ խոսինք, ինչ կուզենք դնել, ինչ է առաջնահերթությունը մեզ համար այսօր, ասում ենք անվտանգություն, խաղաղություն և զարգացում, բայց ինչ տեսակ խաղաղություն, ինչ տեսակ անվտանգություն, ինչ տեսակ զարգացում, ինչ գնով խաղաղությունը, ինչպես, ինչ գնով պետք է լինի խաղաղությունը, բոլորի մոտ այդ հարցն է առաջանում, զիջումների, ինչ որ բաներ տալու փոխարեն, թե այնուամենայնիվ մենք կարող ենք մեր շահերն էլ առաջ տանել եւ խաղաղությունը այսպես ամրապնդել։ Նայեցեք, խնդիրը այնքան մեծ է, որ երկար խոսակցություն է պետք, թե ինչու մենք հասանք այդ աստիճանին, ասանք, որովհետեւ մեկ խոսքով բիդության, իշխանության հավանդություն չկա,
մեր մեջ, մեր բազմության մեջ։ Հայերը չեն գիտեր ինչ է սելեբիտությունը, Հայաստանի հայերը չեն գիտեր, Սփյուռքի հայերը չեն գիտեր։ Առաջին հերթին։ Սկիզբեն մենք խնդիր ունեցանք, որովհետև մենք միայն գտեսնենք պատասխանատուները հայությանեն դուրս։ Եվ եւ որ հայությանեն ներս գտեսնենք իր պատասխանատուները, ուղղակի գսենք Թավաճան։ Այդ Թավաճանի բառը պետք է այլևս իսկապես անկեղծորեն, պետք է դուրս դնենք մեր, ինչպես եմ, քաղաքականության մեջ, մեր փոխհարաբերությունների մեջ, որովհետև նախ չգան, հետո վտանգավոր է անհետությունը, դեպիլ բան մնացել, մեկը Թավաճան է, մյուսը Թավաճան է։ Եթե այդպես է, ուրեմն շատ հայեր կան, որ իսկապես Թավաճան են իրենց համար, բայց հատիկա անիմաստ է։ Ուրեմն ավանդական պետական ավանդություն չունենք, ինքնիշխանական ավանդություն չկա, անդուժողական ավանդություն չկա, եւ մենք չենք իդեալ ինչը սելե քաղաքականությունը։ Մենք կխոսինք հապարախոսության մասին, կխոսինք ազգայնամոլության մասին, բայց քաղաքական լինել, քաղաքականություն ուրիշ բան, ուրիշ իմաստուն։ Իրականությունը պետք է տեսնել, իրականությունը սա է, որ մեր արևանները Հայաստանն է, Ադրբեջանն է, Վրաստանն է եւ Բարձրաստանը։ Ուրեմն մենք ինչ ենք։ Շարունակենք հողային բանջի վրա դնել մեր հիմքը, նայեցեք հայտադի մասին, որ գխոսինք, հայտադը, որ գխոսինք, շատեր գսխալին, շատեր գսխալին, նույնիսկ պաշտպանողներ գսխալին, գգարձեն, թե հիմա Նիգորի հետ հայտադիզմի կաղապարը վերջացած է, ճիշտագարագը, հայտադը ընգերային բաժին ունի, եւ այդ բաժինը պետք է պաշտպանել Հայաստանի մեջ, եւ ինչ է սել այդ ընգերային բաժինը։ Ուրեմն նշանակե բեդություն գառուցել, անպայման բեդություն, ոչ պետականության մասին խոսի, բեդության, որ իրականությունը այսօր Հայաստանի անհրաբեդություն, ադիգա մեկ։ Հետո ընկերային այդտադիզմը կնշանակե գերտություն, առաջներտություն է գերտություն, հետո անվտանգություն, զորավոր բանակ, չեմ ասում արձակելու համար, բայց պաշտպանվելու համար, բայց առանց լինելով Ռուսաստանի կորձիկ։ Երրորդ գամ չորրորդ գետ, դեմոգրաֆիկ հարց ունինք։ Մենք գրնանք շատեր գսեն 4 միլիոն ժողովուրդն է պետք, կամ 5 միլիոն, եթե գիշեք Սերժ Սարգսյանի խոսքերը, 5 միլիոն հայություն է պետք Հայաստանի մեջ։ Ադիգա մենք քաղաքականություն է այդ ներքախտը, եւ պետք է քաչալերել, որ ոչ միայն միջին արևելքի հայերը պետք է վերադառնան դեղապոխին Հայաստան, եւ օգնենք իրենց դեղապոխումը։ Բայց ունիս Քրիստոնյա փոխհամասությունները, ասորիները, խեպտիները, եւ ինչու՞ չէ երտա մինչեւ Ընկաստան, եւ դեսնել, որ հնդիկները, որ քրիստոնյա են գրնան կան Հայաստան, 10 միլիոն, 1 միլիոն, գտավե, բայց ադիգա մենց քաղաքականություն է, այսինքն եթե գուզես բեդություն գառուցել, պետք է անպայման ցույց տաս կուգամքիդ, բայց այսօր նայեցեք վիճակը Հայաստանի մեջ, նայեցեք կորձի մշակույթը, չկա կորձի մշակույթ։ Ես Սփյուռքի մեջ երազեն, չեն գիտեր ինչ է սելեբիտությունը, այսինքն պեդագոգիկ աշխատանք մգա, որ պետք է շեշ տենեն գրթության մասին, եւ երկար ժամանակի շրջանի վրա է այդ կաղապարը, որ գրթություն է առաջներդությունը։ Եթե գուզես Ձեր ասացիների վերաբերյալ այսօր Հայաստանում էլ կա դիսկուրս այն մասին, որ մենք դեռ զարգանալու, ամրապնդվելու կարիք ունենք, բայց դեռ այդ իրավիճակին չհասած, դեռ այն մակարդակին չհասած, մենք փորձում ենք հայտնվել տարածաշրջանային խաղացողների կողքին եւ նրանց հետ բանակցել, խոսքը Թուրքիայի մասին է։ Նաև մեկ այլ կարծիք էր, դուք հայդատից խոսեցիք պահանջատիրական այսպես մեր ձգտումներից, Թուրքիան դա ամբողջ ընթացքում, մեր հարաբերությունների կարգավորման ամբողջ ընթացքում այս նախապայման առաջ է քաշել, հայոց ցեղասպանության ճանաչումից հրաժարվել, տարածքային պահանջներից հրաժարվել, պարզ է, որ այս անգամ էլ այդ պահանջը լինելու է։ Այս գործընթացին դեմ գնացողները նշում են, որ այդ գինը մենք չպետք է վճարենք, իսկ կողմ եղողները գործընթացին ասում են, որ չպետք է մենք հայոց ցեղասպանության ճանաչումը դարձնենք ուրիշների ձեռքին, այսպես առևտուրի առարկա։ Այդ դուք որ կարծիքին եք ավելի կողմ, մենք ի վերջո Թուրքիայի այս ցանկությունը պետք է կատարենք, թե դա մի կողմ դնենք եւ իրականում այս գործընթացն առաջ տանենք։
Նայցեք, նախ ցեղասպանության հարցի շուրջ։ Այսօր ամենաշխարհային համայնքին գոհ ենք, եթե կարևոր խաղացողները ջանցան ցեղասպանություն։ Ի միջայլոց Ռուսաստանը, որ ճանաչեց ցեղասպանություն, այլևս Պուտինը չի կործածում այդ բառը։ Ադիգա մեկ, այդ մարտիկներ, որ այսօր գոխոսին ցեղասպանության մասին Հայաստանի մեջ, նախ պետք է հարցնեն Ռուսաստանի, ինչու ձեր նախագահը չի կործածում այդ բառը։ 2015-ին ի վեր, եթե գիշեք 100-ամյակի արդիվ, Պուտին, որ հայցելեց Հայաստան, ոչ մի անգամ բառը չկործածեց։ Բայց այսօր ցեղասպանությունը դարձավ միջազգային իրականություն։ Ուրեմն, գարձել թե յետ պիտի երթանք այդ հարցի շուրջ անհետություն, այսինքն անիմաստ է։ Ադիգա մեկ, ամեն մարդ գիտի, որ իրականություն է և գասկածելու բան չի գա։ Հիմա ցեղասպանություն մեկ կողմ գա և հողային պահանջը մյուս կողմ գա, խնդիրը, այսինքն երկու խնդիրը, պետք է բաժնել, այո, պետք է գդրել տելը, որովհետև գրգնում եմ, կարևոր է այսօր անհրաժեշտություն գառուցել, կարևոր է, որ բեդությունը զարգացնել, և Նիկոլ Փաշինյանը, քանի որ իր ճակատին վրա գրված է բարդություն, ինքը գուզե անպայման աղթանակ ունենալ և ցույց տալ, թե ինքը ազգային է և այլն և այլն։ Եվ այդ նոր աղթանակը գանցնի բանով, դնդեսական պրիզմով, դնդեսական հիմքով, և դնդեսությունը կնշանակի սամանները բացել, և սամանները բացել կնշանակի նորմալիզացնել հարաբերությունները Թուրքիային հետ, որ նույնիսկ Ռուսաստանի շահերն են ադիգա։ Հիմա ես չեմ վախենում որևէ պրոցեսի, անշուշտ վտանգներ կան, բայց ասեք ինձ, որ խնդիրն է, որ մենք վտանգ չունենք, ասեք, և ոչ միայն մենք, բոլոր պետությունները, բայց ասեք, միշտ վտանգներ կան, միշտ խոշնդոտներ կան, միշտ խնկարողներ կան, բայց դեպի առաջ պետք է դեսնենք, եթե ուզում ենք Հայաստանը փակ սամաներով Թուրքիային հետ, և դեսնել, որ կամաց-կամաց Հայաստանը գլքի և գբարբվի, եթե սա է երազը, եթե սա է նպատակը, ուրեմն շարունակենք այդպես և գործընցնենք Հայաստանը, շատեր գխոսին կհամեմատեն Հայաստանն ու Սփյուռքը, բայց Սփյուռքը պետությունը չէ, իրականությունը պետք է դեսնել, սահմանը գա Հայաստանի Թուրքիայի միջև, եթե սահմանը պետք է բացվի, և ես շեշտ կտնեմ, յադիգա չեմ ասեր, թե անպատասխանատու եմ, բայց եթե պետք է ճանաչել, որ արդեն գարձեմ եղել է, ճանաչել սահմանը Թուրքիայի տարածքային ամբողջականությունը, ճանաչենք, ճանաչենք, ես գիշեմ Լևոն Դերբերգոսյանը ճանաչեց, Ռոբերտ Քոչարյանը ճանաչեց, Սերժ Սարկիսյանն էլ ճանաչեց, և այնադեմ մենց խնդիրներ չգային, ինչու, որովհետև շատեր գսին մեկ կողմ գճաշնային և մյուս կողմ, բայց մեր խնդիր չէ, նոր սերունդի խնդիրն է, վաղվա սերունդը թող պատրաստվի, թող սպառվի այդ Թուրք-Հայաստանի հողերի հարցը։ Ադոր համար է, որ թուրքերը ասին մեկ կողմ գճանաչեք սահմանը, մյուս կողմ երազի մեջ գաբրիք, և բնականաբար, քանի որ ես ոչ մի բան չեմ սպասել Թուրքիայի վերնախավներին, քաղաքական վերնախավներին, ուրեմն ինչ եղավ, պագեցին Ադրբեջանի ջնջումների դակ, պագեցին սահմանը 93 և չպասվեց մինչև այսօր։ Ուրեմն մեր մեջն է խնդիրը, մենք ինչ կուզենք, ալգպավե խոսիլ, ինչպես եմ, անսահմանապակված կաղապարներով, խոսում ենք հայրենիք, ուր գսկսի ուր գվերջանա հայրենիք, խոսում ենք երգիր, ուր գսկսի ուր գվերջանա, գխոսինք Սփյուռքը, ուր գսկսի ուր գվերջանա, այդ կոնսեպտները պետք է մորնանք իջմը և խոսինք իրականության բարերով, այսինքն Հայաստանի անհրաժեշտություն, բեդություն և զանազան, ինչպես եմ, հայկական ցանցը և նույնիսկ ավելի, ադոր համար ես այլևս Սփյուռքի մասին չեմ խոսիր, կխոսիմ ավելի soft power-ի մասին, այսինքն բեդություն պետք ունի իր soft power-ը, և soft power-ը առանց բեդությունը անիմաստ է, և սա է, որ Հայաստանի իշխանությունները պետք է շատ խելացի լինեն, որպեսի օգտվին առիթը և լավ սպաղվին այդ soft power-ը, այդ հայկական ցանցը և հայկական հեն
Antin, այսինքն դեսնել, որ օդարներ կան, որ մեզ հետ լավ են եւ պետք է օգտակար։ Բարձ օրինակ դամ, որպեսի հստակ լինի։ Ֆրանսական ընկերությունը, որ վարշության մեջ, բորդի մեջ հայկական պամը չի գա։ Զուտ ֆրանսական ընկերությունը, որ գուզե քար հայկական շուրան եւ արևդուրանել եւ զարգացնել մեկ ծրագիրը։ Ուրեմն այդ ընկերությունը սպիրկի չի պատկանում, բա սովպորին գբականի, ինչու, որովհետև եթե Հայաստանը վտանգի մեջ է, այդ մենց ընկերությունը պիտի տեսնե, որ չի կարելի է, որ իր շահերը ներվիճակի մեջ տրվին Հայաստանի մեջ, եւ ինքնապերապար պիտի պաշտպանե Հայաստանի հանրապետություն, ոչ որովհետև Հայաստանի հանրապետությունը, որովհետև իր շահն է, որովհետև իր անձնական շահ ունի Հայաստանի մեջ։ Եվ ադիգա վերցուցեք, ոչ միայն Ֆրանսա, բայց ամերիկական, կանադական, ռուսական, ամենդեղ օդար ընկերությունները եթե կան Հայաստան։ Բայց մենք ճիշտ ագարագրինք, մենք սպավեցանք միայն ու միայն բագ սպյուրքի մեջ, եւ որ խնդիր ունեցանք, ոչ մի բերություն, ոչ մի հասարակ ընկերություն մեզի չօգնեց։ Ինչու՞, որովհետեւ շահեր չունեին։ Ինչու՞, որովհետեւ ոչ մի լծակ չունեին հայկական շուգայի մեջ, եւ սա իրականությունը, եւ Հայաստանի իշխանությունները Լևոնեն մինչեւ Նիկոլը պետք է ուրիշ ձևով նային այդ soft power, այդ ցանցը, որբեսի ամեն ինչ անենք, որբեսի ինչպես ասեմ, որբեսի աշխարհը կա Հայաստան եւ ոչ հայացնել սպիրկը կամ հայացնել այդ աշխարհը։ Անիմաստ է բիդությունը, բեդությունը գստիպե քեզի, որ զարգացնել բեդությունը, գառուցել բեդություն։ Մինչև որ չհասկանանք ինչ է սել բեդություն, մենք թեպի հաղավոր հետևանքներին առջև գտնենք։ Պամինասյան, մեր տնտեսական զարգացման հնարավորություններից մեկը պատերազմից հետո ապաշրջափակումն է, կոմունիկացիաների բացումը։ Այդ մասին մենք լսում ենք բազմիցս, եւ ադրբեջանական ու թուրքական հրետորաբանության մեջ բազմիցս հնչում է Զանգեզուրի միջանցքը, այսպես արտահայտությունը, դուք երևի վստահ եմ ծանոթ եք դրա մասին դիսկուրսին, ծանոթ եք նաեւ հայաստանյան իշխանությունների դիրքորոշմանը։ Այնուամենայնիվ ադրբեջանն ու Թուրքիան ցանկություն ունեն Զանգեզուրում ունենալ իրենց միջանցքը, թե որքանով դա հնարավոր կլինի, այդ ուզեի ձեր կարծիքն իմանալ, ինչը կարող է կանգնեցնել Թուրքիան եւ Ադրբեջանին, որ հետ քաշվեն իրենց այդ ցանկությունից, կամ ինչը կարող է այդ ցանկությունը չկատարել։ Եվ որ գհաղթես պատերազմը, եւ որ գարցանակես զինվորական մարդական հաղթանակը, ինքնապերապար գուզես արսանակել քաղաքական հաղթանակը, եւ քաղաքական հաղթանակը դագավին Ադրբեջան չունի։ Չունի այդ քանի մը բաժարներով, չունի, որովհետև այդ Մինչանցկի ճագերդի մեջ ծրագիրը իրականություն չդարձավ, չունին, որովհետև Արցախի հանրապետություն նույնիսկ դգար, բայց քոչուն ունի, ոս է, ներգա է, չունին, որովհետև ռուսական զորքեր կան Արցախում, եւ չունին, որովհետև Ադրբեջանը դիկտատուր պետություն է եւ համակորձակցում է terroristների, այսինքն ջիհադիստների հետ եւ այլն։ Ուրեմն այդ 4 պատճառներով դժվար է Ադրբեջանի համար ասել, թե մենք քաղաքական հաղթանակը արցանակեցինք եւ մենք հաղթանակ ունեցանք հայերուն դեմ։ Հիմա անշուշտ պիտի փորձեն ընել շտկել վիճակը, պիտի փորձեն գառուցել իրենց ճագերդի մեջ Մինչանցքը, կորիդորը Նախիջևանի հետ։ Բայց հենց բահում, որքան որ մտիկ գնեմ եւ գլսեմ Հայաստանի իշխանությունների պատասխանները, չգա այդ իրականություն։ Սպասեն, ես չեմ ասել, թե Հայաստանը պիտի դիմանա կամ բիդի ընդունի Մինչանցկի հարցը, դագավին ապար մչունիմ, բայց մեկ բան գտեսնեմ, որ ամեն ինչ կապված է Ուկրաինայի հետ հարցը։ Այո, ես կուզեի դրա մասին էլ խոսեիք, դա իմ վերջին հարցներ, եթե հնարավոր է թույլ տաք վերջին, որպես վերջին հարց դա հնչեցնեմ, բայց մինչև այդ մեկ այլ հարցել ունեմ միջազգային ուշադրության հետ կապված։ Առաջին, այսպես քայլը հայ-թուրքական հարաբերությունների կարգավորման բանակցների հանդիպումներ Մոսկվայում։ Բոլորը հայտարարեցին, որ ճիշտ է, հանդիպումը Մոսկվայում է, բայց Մոսկվա միջամտություն չունի, չի ներգրաված բանակցություններում։
Դրան հաջորդում է խոսակցություններ, որ անկարան պնդում է, որ բանակցությունները այսուհետև Հայաստանի և Թուրքիայի միջև լինեն հենց Հայաստանում և Թուրքիայում։ Այսինքն կարծես թե կա խուսափում, որ արտաքին միջամտություն լինի։ Եվ մենք հիշում ենք, որ 2008-2009 թվականներին հայ-թուրքական հարաբերությունների կարգավորման գործընթացի նկատմամբ համաշխարհային ուշադրությունը շատ ավելի մեծ էր, քանի մա, չնայած եղան նաև Միացյալ Նահանգներից, Եվրամիությունից, այսպես արձագանքներ առաջին հանդիպմանը։ Այդ ուշադրության պակասը ի օգուտ մեզ, թե ի վնաս մեզ է աշխատելու։ Ավելի լավ է, եթե որ խնդիր ունենաս, ավելի լավ է, եթե գրնաս խոսիլք ու արևանի հետ, որ ուղագի բանակցություններ վարես եւ պետ չունիս միջազգային համայնքին օգնություն, ներգայություն կամ գնքայերություն։ Գիտենք, որ Ռուսաստան շատ մոդեն գհետևի այդ Հայաստանի Թուրքիայի սամանի հարցը, որովհետեւ Ռուսաստանը չի ուզում, որ ուրիշ պետություն և գլխավորաբար Միացյալ Նահանգները չի ուզում, որ այդ պետությունը Միացյալ Նահանգները դիրաբեդե այդ սամանի բացումը և պատմության մեջ դեսան կա դիգա։ 2008 թվականին, որ գսեք, դարձյալ Ռուսաստան է նախաձեռնող նոր ուժը, որ քաչալերե Սերժ Սարգսյանին, որ ֆուտբոլի դիվանագիտություն օգտվելով տոր նորմալիզացնի եւ լուծի Թուրքիայի հետ խնդիրը։ Եվ այնադեն Էդուարդ Նալբանդյանը մեն սխալ մեռա վեստինձի, որովհետեւ նույն դոբրագի մեջ դրավ դե նորմալիզացիայի հարցը, դե հաշտեցումի հարցը։ Եվ այդ օրամար է, որ կարծեմ, որ հայ-ապորան տաշնակցությունը դուրս ելավ կոալիցիոնը, ասելով մենք չենք գնալու ընդունել այդ պրոցեսը, եւ կարծեմ ճիշտ էր, որովհետեւ ամեն ինչ դոբրագի մեջ ծերավ ծերին Հայաստանի իշխանությունները Թուրքիային հետ, եւ այդ բաժարով դուրս ելավ, բայց ես գուզեմ, որ պետք է արցներ Ռուսաստանի Միացյալ Նահանգներին Եվրոպական միություն հետեւյալը. Ինչու այնքան կարևորություն գուդակ այդ սամանին, ինչու այնքան կարևոր է այդ սամանը ձեզ համար, եթե այնքան կարևոր է, եթե առաջնահերթություն է, ասեք ինչու, եւ որ գիտնանք ինչ է, միայն ասել խաղաղություն չի պատվեր։ Ու ադիգա մեկ, երկրորդ, ես կգարձեմ, որ հայերը եւ թուրքերը պատասխանատու են եւ բավարար է, որ միասին խոսին եւ աշխատեն, եւ դեպի առաջ են տան, բայց չունենք ովևէ մեկուն, նույնիսկ Ադրբեջանի հետ։ Մենք ժամանակ գործունեցինք, մենք ուզեինք, որ միսկի խումբի էությունը ֆորմատը բաբանդվի եւ բաջարներ գային, բայց դեսանք իրականությունը, եւ գգարձեմ, որ արեմուտքի բիդությունները, գլխավորապար Ֆրանսան եւ Միացյալ Նահանգները կանտրատարնան իրենց սխալը, այսինքն հետացեկել այդ Ղարաբաղի գարկավիճակի հարցը մանավանդ, որովհետեւ միան այդ հարցն էր, որ կարևորություն գուդար արեմուտքին իբրև լծակ, ոչ փախստականների, ոչ դարածների, ոչ կոմունիկացիայի հարցը, արեմուտքին համար կարևոր էր օգտագործել Արցախի գարգավիճակը իբրև լծակ եւ արիտը գործընծություն, եւ հիմա գտեստեն հետևանքները։ Բայց մենք նույն ձևով մենք բամնալ չենք, անգերզորեն պետք է նայենք իրականությունը։ Մենք արիտ ունեցանք տեսակը, չեմ ասել մենզ Հայաստան, բայց Արցախ Հայաստան միացումի կաղապար դեսնեն եւ պամենալ չլինք, ձույլ ենք, ձույլ։ Հասկանում եմ, Մինասյան, մենք ժամանակի սահմանափակում ունենք, խնդիր ունենք, եթե կարելի է արդեն վերջին հարցին անցնենք, դուք ճիշտ է ուզում եք խոսել այդ մասին, ես ընդհատեցի, այս օրերին աշխարհի ուշադրությունը կենտրոնացած է արևելյան Եվրոպա, ռուսական զորքերը կուտակվում են Ուկրաինայի հետ սահմանին, արևմուտքը սպառնում է Ռուսաստանին, եթե Ուկրաինա ներխուժի, ապա խիստ պատժամիջոցներ կսահմանվեն։ Դրան զուգահեռ Թուրքիան առաջարկում է կողմերին իր տարածքում բանակցություններ։ Մենք կարող ենք այս զարգացումները նաև կապել մեր տարածաշրջանում սպասվող զարգացումների հետ։ Դրան կարող են որոշակի ազդեցություն ունենալ նաև մեզ վրա։ Այո։ Այո։
Եվ չտեսնել Ինչպիսի գաբերը ու ազդեցություն։ եւ Ինչպես մենք չտեսնել պետք է գաբերը վարվենք այս դեպքում։ Հա, ինչ չտեսնել գաբերը Ուկրաինայի եւ Արավային Կովկասի միջեւ անբադասխանելու գեցվածք է, այսինքն անշուշտ գաբը գա։ Եվ Ռուսաստանը պիտի փորձի ամեն ինչ անել, որպեսզի ցույց տա իր ուժը եւ միացյալ նահանգները նույնպես։ Եվ ուրեմն, եթե ասենք երթանք առաջին դարպերակը, բադերազմի դարպերակ, բադերազմական դարպերակը, ուրեմն նախ չենք իդեր, երբ պիտի վերջանա այդ բադերազմը, երբ պիտի սկսի, բայց ինքնապերապար նախ դևանքներ պիտի ունենանք։ Առաջին հերթին Թուրքիան, քանի որ այդ դարպերակին շատ դժվար վիճակի մեջ պիտի լինի, որովհետև մեկ կողմ միացյալ նահանգներ են, մյուս կողմ Ռուսաստանը, ուրեմն Թուրքիան ստիպված պիտի լինի որոշել, եւ ադիգա իրեն համար շատ դժվար է, անգարելի է։ Եվ այնուհետև, եթե որոշի միացյալ նահանգների հետ լինել, վստահաբար Ռուսաստանը իր ուզած ձևով պիտի պատասխանե Թուրքիային, կամ շրջանի մեջ Կովկաս, կամ ուրիշ տեղ, բայց ադիգա պիտի խանգարի այն պրոցեսները, որը սկսած են քանի մտարեի վեր Թուրքիայի եւ Ռուսաստանի միջեւ եւ ինքնապերապար Արավային Կովկասին, ադիգա մեկ վստա։ Եթե երրորդ դարպերա, եթե թիվանագիտական առումով լուծվի հարցը, նախ Թուրքիան պիտի ուրախանա, որով իր ուզածը սա է, բայց չի նշանակում, թե Թուրքիան պիտի հաղթանա գարսանախի, որովհետև չենք իդեր թիվանագիտական պրոցեսը, որտեղ են, ով պիտի շահի, ով առաջին քիծին վրա պիտի լինի եւ ով պիտի արսանակի հաղթանակը, թիվանագիտական հաղթանակը։ Եվ հոնալ հետևաբար հետևանքներ պիտի ունենա Կովկասի մեջ եւ Հայաստանի հետ։ Ուրեմն Հայաստանն ինչպես պետք է վարվի։ Ի վերջո չեզոքություն է այս պահին դրսևորում Ռուսաստանի դաշնակիցն է։ Հայաստանը պետք է շատ մոդեռն իրադարձություններ հետևի, դիգա մեկ եւ վստահեմ, որ գնեն։ Երկրորդը, Հայաստանը պետք է մինչեւ չհստականա վիճակը, պետք է չեզոք մնա։ Բայց ռուսերը վստահաբար, եթե պետք ունին, պիտի ջնջում անեն Բելարուսի վրա, Հայաստանի վրա, Ղազախստանի վրա, այսինքն իր ճագերդի մեջ դաշնակի վրա ջնջում անեն, որպեսզի հայտարարեն իրենց զորակցությունը Ռուսաստանի հետ։ Մենք պետք է շատ պատասխանատու լինենք եւ պետք է, որ Նիկոլ Փաշինյանը շատ չխոսի, արդեն շատ խոսի մարդը, բեչե շատ խոսի, պետք է սпасել, պետք է սпасել զարգացումները։ Ավելի, այսինքն Վրաստանը ավելի նեղ վիճակի մեջ է, քան մենք, որովհետեւ Վրաստանի շատ մոդեն գյուղերի Ուկրաինայի հարցը, որովհետեւ դեռ մը բանը Վրաստանի խնդիրը, գլմանի նա Ուկրաինայի խնդիրը։ Դեսնենք մինչև որ գերնայրթալ միացյալ նահանգները, որովհետև Ռուսաստանը գխաղա իր աբական այդ Ուկրաինայի հարցը։ Եթե Ռուսաստանը դգարանա, որ այդ դարպերակը բան չէ, անհիմն մը չէ, եթե Ռուսաստանը դգարանա, այնուհետև վստահաբար ավելի պիտի կարևորություն տան Հայաստանին, որովհետև ադիգա օրենք մնե, եւ որ Ռուսաստանը դգար է, Հայաստանը գզորանա, եւ որ Ռուսաստանը իբր թե զորավոր է, Հայաստանը կդգարանա։ Սա է խնդիրը։ Շնորհակալություն պարոն Մինասյան հարցազրույցի հրավերն ընդունելու համար, շնորհակալություն մեկնաբանությունների համար։ Հիշեցնեմ, Factor TV-ի եթերում զրուցում էինք հայ-թուրքական հարաբերությունների կարգավորման գործընթացի եւ աշխարհակահաղական գործընթացների մասին։ Կհանդիպենք։